Սուտեսնես։ Վայ, ձմեռ պապիկ։ Բարև ձմեռ պապիկ, ես այսքան շուտ։ Այո, մամա պիրան չար կդեմ վերե, գիտեմ որ շատ ճաղով կորավել, գիտեմ որ կանցերտ նրալ է, առաջ որ ես վերում է, շատ ու շեր վերում հեմար ու շուտ եմ վերում։ Վայ ձմեռ պապիկ, ես ինչ հեր ես բերել, բայց տունը չի հիմա մաղի կլեղը։ Դե ես կտրեմ մաղի կլեղը կգա։ Ես ինչ լավ գրքեր ես բերել ձմեռ պապիկ, ինձ նվեր չկա։ Դե մորացել եմ։ Մորացել եմ։ Ես քո համար է։ Ես այն մաղիքերի համար է։ Ձմեր պապիկ, ես ինչ սիրուն է հակուստըտ, մի հատ վերից վարցուց տամելի։ Ես մորուքըտ ինչքան գեղեցիկ է, ես բնական է, հելը մի հատ քաշեմ ես տեղ։ Հայլի բնականա չել պոգվում, այ քեզ բան, եսպես սպիտակ աճել է մորուքըտ։ Ասա պաչիկ իմ կողմից, ասան, որ դե մեր պապիկը եկեր է, դու ինձ տեսել ես, ես ինքը ինձ զրատես է, գիտեմ, որ ինձ զրատես է ես, ես կուզեմ որերի տեսնի ինձ ես։ Այսինքն էլի ես գալու։ Այո։ Օքե։ Այլ եմ գալու։ Դե տուր կադոները։ Վաղնել եմ գալու։ Վաղնել ես գալու, այլ եվ տուր կադոները ես կտամ միրեն։ Ես է թոնիկը սկնացի շանհավար ամանոր։ Չտեսություն ձմեռ պապիկ, չտեսություն, չտեսություն, գնա, գնա ձմեռ պապիկ, չտեսություն։